Ալո ժողովուրդ ջան, հիմա ասում ենք, այս դանակն ենք ուզում սարքենք։ Ուզում ենք նենց անենք, որ ինքը սենց դրվի, մեջքի հետևը կողքից ելնի դրվի։ Ոնց դնենք դրվի, քաշենք ելնի, խփենք ճտա ընկնի տեղը։ Փորձում ենք այդ դանակը սարքենք։ Հիմա տաքացման պրոցեսն է, ծալման, հետո միանամ ցույց կտամ։ Հեսա ժողովուրդ ջան, սարքեցինք գոտու վրա կողքի դրվող այս դիրքով։ Այսի պիստոլետի հետ էլ է լավ աշխատում։ Այս մենք դանակ է դենք, ծանր դանակ է ինքը, ֆորմի հետ դնես, պրինցիպի մեջքին որ դնես, սովորական շորերով է չի երևա, ու շատ լավ է սրա ձգությունը, ինչի համար է լավ, շորտիկները, բան որ թելով ելնում են, այ դրանց վրա է լավ ելնում։ Вообще, սենց, եթե դուր եկավ, դրեք լայք։